Իսկ մեղավորների փնտրտուքը անիմաստ գործ է, անիմաստ գործ։ Եվ եթե մեղավոր է կառավարությունը, մեղավոր է նաև ժողովուրդը, որովհետև այս ժողովուրդն է այս կառավարությանը բերել իշխանության։ Ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ։ Բա ո՞վ է։ Հայաստանի վարչապետ աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չի։ Եվ ես այս համայնքային հանդիպումները անում եմ, որ ասեմ, ժողովրդին վրա հույս չդնեք։ Ինչի վրաերթի ենթարկեցիք մարդու։ Հասկանում եք, իմ շարասյունը չի Հայաստանի Հանրապետության վարչապետի, կոպիտ ասած, ավտոբուսն է։ Հիմա ինչ կապ ունենք մենք, ես ինչ կապ ունեմ այս պատմության հետ։ Սա ասում։ Եվ այո, ասում եմ որպես պատերազմական իրավիճակում զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Հիմա էլ մարտերում ձախողումների համար ուղիղ պատասխանատվություն են դնում ինձ վրա։ Վարչապետը մարտ է ղեկավարում կամ ղեկավարում։ Հանկարծ որևէ մեկդ չկասկածի այդ հրամանատարական հատկությունների վրա, որևէ մեկը։ Մենք թույլ չենք տալու Հայաստանի եւ Ղարաբաղի կապիտուլյացիան։ Ես այդպիսի բան եմ ասել։ Այո։ Որտեղ եմ ասել։ Որտեղ եմ ասել։ Որտեղ եմ ասել։